Ողջույն, ձեր հետ եմ ես, Ագնեսը ու իմ նորից շատ սիրելի Հայկը։ Ուրեմն ես ու Հայկը ոնց գիտեք կամ չգիտեք, նկարել ենք միասին վիդեո, խոսում ենք time management-ից, ոնց ճիշտ կառավարեք ձեր ոնց որ ժամանակը, ու այնտեղ Հայկը կիսվել էր տարբեր թիփերով։ Այսօր նկարել ենք դրա երկրորդ մասը, որտեղ որ ավելացնում ենք նորից 5 թիփ։ Ինչի որտեղ անցած վիդեոյի կոմենտները որ կարդում ենք, ասենք բոլորը ասում են օքեյ, նկարեք երկրորդ մաս, խնդրեմ։ Համար մեկ առասարակ անջատեք ձեր notification-ները, ցանկացած կլինի համակարգչի տարբերակով, ձեր մեյլերի notification-ը կլինի ձեր հեռախոսի տարբերակով, TikTok-ի, Instagram-ի, YouTube-ի մեյլերը ամբողջ notification-ները անջատեք, որտեղ այդ ահավոր խանգարում է կենտրոնացմանը։ Երկրորդ կարևոր փաստը փորձեք ձեր հեռախոսը մաքսիմալ հեռու դնեք ձեզանից, մարդկանց զգուշացնեք, որ օրինակ այս ժամից ես աշխատում եմ, չփորձեն զանգեն կամ կապ հաստատեն ձեզ հետ, որպեսզի անընդհատ չմոտենաք հեռախոսին, որովհետև եթե ինչ-որ մի հատ պատճառ եղա, որ հեռախոսը վերցնենք, սկսելով ավտոմատ ստուգել ձեր բոլոր սոցիալական ցանցերը, ինչա կատարվում, ինչից հետ մնացի եւ այլն։ Այս այտենց բանալի ամենապարզ խորհուրդն է, բայց իրականում բավականին օգնում է, որ եթե գործ եք անում, այդ ամեն ինչը մի հատ անջատեք ու նոր սկսեք կպնել գործին։ Երկրորդ թիփը։ Այս մի հատ տարօրինակ բան է, որ ես օրինակ YouTube-ից ու շատ տենց տարբեր յութուբերներից, ովքեր խոսում են օրվա պրոդուկտիվության մասին, ասում են օրվա մեջ կամ շաբաթվա մեջ դու օրեր նշանակի հանդիպում, հենց վերցնում ես քո կալենդարը, որտեղ կան տարբեր հանդիպումներ ես առանձնացնում ժամեր, կոչվում է հանդիպում ինքդ քո հետ։ Տարօրինակ է, չէ՞, ինչու՞, բայց այս այն դեպքում ես դու անում, որ հստակ իմանաս, որ օրվա կամ ամսվա այս օրերին դու ինքդ հատկացնելու ես քեզ, այդ կարող լինի եւ աշխատանքային տեսանկյունից, այսինքն որ դու չունես կիսաթողած գործեր, արդյոք ունես դրանք պետք է ավարտես կամ եթե պետք է քեզ self-care-ի ժամանակ դրանով զբաղվես, այդ պրոդուկտիվության կարևոր կետը, որ դու ուղղակի թեկուզ հոգեբանորեն իմանաս, որ դու ունես առանձին օր, հանդիպում, ժամ քեզ համար։ Մենք նկարել ենք օրինակ վիդեո եւ այ հետ self-care-ի մասին առանձին ու ասում ենք, կարես ոնց որ սկզբում ժամ նույնիսկ օր հատկացնես ինքդ քո հետ անցկացնելու համար, ու այդ լրիվ նորմալ է, էլի։ Երրորդ թիփ։ Ադամ դրա գրեչկա։ Ում հետ եմ նա դեմը չէ։ Այս կոչումը կարողանալ ասել չէ, այդ շատ կարևոր հոգեբանական ֆակտոր է, որովհետև մենք շատ հեշտ ենք համաձայնում տարբեր բաների, բայց չասելը շատ դժվար է ստացվում, մանավանդ երբ որ այդ առաջարկը ստանում ես դու ընկերներից, արի գնանք այստեղ, կարող է ազատ լինես, անենք էս, ու իրականում երբ որ հստակ ունես զբաղվածություն, մեկը քո ուղեղում սկսում ես գցել բռնել, բայց կարող է всё-таки ես գիշերը քնելուց հաշվին անեմ կամ ուրիշ օր, կարող է այդքան կարևոր չի ու սկսում ես համաձայնել ամեն ինչին, բացի դրանից գալիս է մի հատ փուլ, երբ որ դու այն զբաղվածություն ունես, որ զուգահեռ քեզ էլի լիք ինչ որ առաջարկներ են գալիս ու փոխանակ դու դրանց միջից ընտրություն կատարես, դու փորձում ես ասես, բայց լավ կլինի, ստեյցը ֆինանս կաշխատեմ, ես էլ կայֆ, ստե կգնամ ես կանեմ եւ այլն, չես կարողանում չասես։ Դրա համար շատ կարևոր է կարողանալ ընկերներին, առաջարկներին, հնարավորություններին ասել չէ ու հիմնականում համաձայնել այն առաջարկներին, գաղափարներին, որոնք առհասարակ քո հիմնական մեծ նպատակի մաս են կազմում ու կապ ունեն քո հետ, այլ ոչ թե իրենք քեզ ասենց որ ճղելու են տարբեր կողմեր, հա, որովհետեւ օքեյ, ես սցենարիստ եմ, բայց եթե ինձ առաջարկեն SMM տեքստեր գրել, որը էլի փող է բերում, բայց դա вообще չի օգնելու իմ հիմնական գծին, դրա համար ավելի լավ է ոչ թե մտածեմ, որ փողը լավ է, այլ ժամանակս հատկացնեմ հիմնական զբաղվածությանը։ Դու կարողանում ես չասել այդ։ Լսի, որ ընդհանրապես կարողանում եմ չասել, հիմնականում ես որ ասում սովորեք ասել, չէ, խոսում են դեպքերի մասին, երբ որ մի բան չես ուզում, բայց ստիպված ասում ես չէ, որ դիմացինի ոնց որ չնեղացնես։ Շատ ճիշտ, ավելի ճիշտ եմ։ Բայց այս դեպքն էլ օրինակ իմ կյանքում եմ ես այս վերջերս ինձ ահավոր խանգարում է, որտեղ ես ունեմ լիք օրինակ գործեր, ունեմ դեդլայններ, որ պետք է անեմ։ Հայկի ասած այդ ասում էի ընկերներս ինչ որ ասում են կգաս տեղ, կգաս այնտեղ, ես ասում էի հա, դավայ, որովհետև պրիորիտետները շատ սխալ էի դնում։ Մենք դե լավ, գիշերը կգնամ տուն, կմոնտաժեմ, գիշերը 2-3-ին գնում էի տուն, այնքան հոգնած էի լինում, պարկում էի, քնում էի ու էլի ամեն օր նույնը կրկնվում էր, ու տենց ինձ վերջում վատ էի զգում։ Մյուսը այդ ոնց որ դու ինչ անում ես, առհասարակ շատ դեդլայներով անես, այս մեր մշակույթում այդքան զարգացած չի, բայց ամերիկյան մշակույթը առհասարակ ինքը դեդլայներով է, ոչ թե որ ոնց է ունեք ավարտական աշխատանք, ասում ես հա լավ, հեսա կանեմ, որտեղ էս օրնա, առհասարակ ձեր կյանքում ամեն ինչ փորձեք դեդլայնավորել, ժամկետներ գծել ու այդ հստակությունը մտցնել ձեր մեջ, որտեղ ինքը բավականին օգնում է։ Ունեք նոր պրոյեկտ, ունեք նոր խնդիրներ, ուզում եք լեզու սովորեք, անգամ լեզուն կարելի է դետալներով սարքել իրան տենց թասկեր, հա, ու իրեն դնել որպես առաջադրանք տարբեր ժամանակահատվածների համար ու հստակ գնալ դեպի նրան, օրինակ
բանը սկսում եք մի շաբաթ հետո գրում ես որ սովորացնել 200 բառ այդ հստակ task-ա որը դու պարտադիր պետք է անես ուսանց հստակ տարբեր բաներ կան քո դեպքում գեղեցիկ մի հատ ուզում եի բան ասի ավելացնեի այդ որ ասում ես deadline դիր ստեղ էլ պետք է ոնց որ մեր հետ ոնց որ անկեղծ լինենք ու եթե օրինակ դու գիտես որ պետք է կարաս անես 5 ժամում քեզ արխային չգցելու համար չդնես օրինակ 2 օր հետո deadline-ը որ տենց մնա սենց ձգես վերջի տենց 5 ժամ անես կամ նույնը չդնես ինչ որ ոչ ռեալ ժամկետներ որ քեզ օրինակ քեզ պետք է մի օր բայց դու ասում ես 2 ժամ ես կարամ բան ու այլ մի խոսքով Քան որ Ագնեսը շատ լավ բան ասաց, մեկ էլ մի հատ ուզում եի ավելացնել, որ առհասարակ ձեզ մի քիչ քննադատ եղեք ու հասկացեք թե ամեն աշխատանք ձեզանից ինչքան ժամանակ է ծախսում, դուք այնքան այդ հաշվարկեք, ձեր մտքում այդ ունեցեք, որ դրանից հետո արդեն ոչ թե ուղակի ենթադրեք, որ ինձանից կխլի, այլ հստակ իմանաք, որ դուք սրա համար եթե պրոդուկտիվ աշխատում եք, ծախսում եք X ժամանակ։ Անցանք մեր հաջորդ 5-րդ թիփին, այո, եւ վերջին թիփին։ Մի բան, որի մոտ լավ է ստացվում, դաժե տեղ-տեղ շատ վատ է որ դի լավ է ստացվում, այդ այնա որ մի եղիր պերֆեկցիոնիստ, մի ինգիր դետալների հետևից, շատ տենց դետալային մարդ չեմ, չնայած այդ իրականում լիքը տեղեր լավ է, բայց երբ որ դու ամեն գործին վերաբերվում ես շատ դետալային, դու անընդհատ փորձում ես ոնց որ դիսցիպլինա մտցնես ու վերանայես, այդ իրականում քեզանից շատ ժամանակ է խլում, դրա համար կան երևույթներ, որ հեշտ է ստացվում, դու պետք է ընկալես, որ հեշտ է ստացվում, ան չգնես անընդհատ դետալների հետևից, որ այս մեկն է, որտեվ ամեն ինչ միշտ կարա շատույն շտկես։ Okay, եթե սկսում ես, մի փորձի այդ շատ sense քթի մազ լինել, եղի այդ այն դեպքերում, երբ որ իրոք անհրաժեշտ է ու այդ լավ է։ Մնացած ամեն ինչում լինել քթի մազ, այդքան ձեռնտուչի time management-ի տեսանկյունից։ Մոլոդեց հայք։ Այսօրվա վիդեոն տենց շատ տենց թեթև ու ինձ թվում է ձեր համար էլ տենց շատ հետաքրքիր կլինի, որտեղ այս տենց բաներ ա, որ ամենօրյա ոնց որ օգտագործման ենթակա է ու մեր խոսքով ձեր կյանքը հեշտացնելու են։ Դուք եք արագ մեկնաբանությունում օրինակ գրեք մի բան, որը դուք ինքներդ եք եկել դրան, սովորել եք time management-ի տեսանկյունից կամ լսել եք երբեք չեք արել կամ ձեր մոտ ամենավատն է ստացվում։ Մի բան, որ մենք իմանանք ու իրար փորձենք օգնենք, էլի որպես YouTube համենք։ Ձեր հետ է ես, Ագնեսը ու Հայկը։ Հաջողություն։